Բարև ձեզ։ Ինչու եք այս պահին Մայրաթոռ։ Ում կոչով եք եկել Մայրա։ Ներողություն, ում կոչով եք եկել։ Զուտայում եմ։ Վեհափառին եք եկել, թե։ Ինչու եք ագրեսիվ տրամադրվում։ Այստեղ և ներկայության նպատակը ձեր։ Հարցազրույց չենք տալի մենք։ Ընդամենը մի մարդկային հարց։ Չէ, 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 ներողություն, ես ընդհանրապես հարցազրույց չեմ տալի։ Կներեք, իսկ դուք որտեղից եք։ Որ մարզից եք եկել։ Հարցազրույց չենք տալի, ժողովուրդ։ Հեռու մնացեք։ Պարշասցին, հարցազրույց Առանց Հարցազրույց չէ, ձեզ հատկապես հարցազրույց չենք տալի։ Դուք Հովհաննավանքում եք, ես ձեզ հիշեցի։ Ձեր որդին էլ այս իշխանության մաս է կազմում։ Հասկանալի է ինչու հատկապես ինձ հարցազրույց չեք ուզում տալ։ Ձեր խնդիրն է դա, դա ձեր կարծիքն է ու ձեր խնդիրն է։ Ձեզ հարցազրույց չենք տալի։ Կան տեղեկություններ, որ Տեր Արամը անձամբ կոորդինացրել է, որ Օհանավանի բնակիչները հավաքվեն այսօր այստեղ ակտիվ Ժողովուրդ ջան, նոր ասեցինք, no comment, ուրիշ ինչ ձև ասենք։ Լավ, ձեր լռությունը ինչով է պայմանավորված։ Ծամոն եմ ծամում։ Հաջողություն։ Եկել եք Մայրաթոռ ծամոն ծամելու։ Հա։ Եկել եք Մայրաթոռ, հա։ Իսկ դուք եք։ Դուք եք եկել։ Հասկանալու թե դուք ինչու եք այստեղ։ Խնդիր ունեք հասկացողության։ Այսինքն ծամոն ծամելու եւ ոչ մոմ Մի խորացեք։ Դե աշխատեք, աշխատեք։ Խնդրեմ, գնաց։